Վարչապետի մոտ Անահիտ Ավանեսյանն էր գնացել քննարկելու առողջապահական համընդհանուր ապահովագրության մանրամասները։ Արձանագրենք. Առաջին փուլում 2026-ին համակարգին կմիանան 200,000 դրամ եւ ավելի աշխատավարձ ստացող քաղաքացիները, մինչեւ 18 տարեկան երեխաները, 65 տարին լրացածները, հաշմանդամություն ունեցող անձիկ, անապահովության նպաստի համակարգում ընդգրկված քաղաքացիները։ Բազային փաթեթները եւ դրան հավելյալ ապահովագրական փաթեթները միշտ սահմաններ են ունենում եւ օրինակ ատամնաբուժական ծառայությունները մեծամասամբ չեն մտնում ապահովագրական փաթեթների մեջ ընդհանրապես։ Ստացվում է, որ ովքեր կունենան ապահովագրություն կկարողանան դրանից օգտվել, բայց ոչ բոլոր հիվանդությունների դեպքում։ Առողջապահության նախարարն ասում է, ցանկ կլինի։ Օրինակ, այլ երկրներում էլ է այդպես։ Բոլոր հիվանդությունները չի, որոնց ծախսերը հոգում է ապահովագրությունը։ Մենք վերլուծել ենք Հայաստանում հիվանդացությունը, մարդիկ ինչից են ամենաշատը հիվանդանում, ինչից են հաշմանդամություն ձեռք բերում եւ մահացությունը ինչի հետ է կապված։ Այս հիվանդությունների շարքը առանձնացրել ենք եւ այդ հիվանդությունների բուժման մեջ էլ առանձնացրել ենք ամենաառաջնակարգ ծառայությունները, որոնք նախ կյանք փրկող են։ 200,000 դրամ եւ ավելի բարձր աշխատավարձ ստացող բոլոր մարդկանց համար գինը նույնն է՝ տարեկան վճարը 129,000 դրամ, ամսական 10,800 դրամ։ Իսկ ինչպես է վճարվելու այս գումարը։ Փաշինյանն ու Ավանեսյանը երկու տարբերակի մասին են խոսում։ Զինապահ հիմնադրամը բավարար ֆինանսական միջոցներ է կուտակել, որպեսզի այդ միջոցների կառավարման արդյունքում գեներացված եկամուտները բավարարեն իր խնդիրները լուծելու համար։ Նշված աշխատավարձ ստացողը Զինապահ հիմնադրամին վճարում է ամսական 5,500 դրամ, փոխարենը կսկսի վճարել 1,000 դրամ եւ մնացած 4,500 դրամը կուղղվի առողջապահական ապահովագրությանը, իսկ 6,000 դրամը կարող են հետ ստանալ սոցիալական կրեդիտներից։ Լրացուցիչ վճարը մնում է 300 դրամ։ Դա տարեկան մեկ անգամ այդ չեքափը անցնելը եւ նաեւ ըստ տարիքի եւ սեռի սկրինինգային ծրագիր անցնելը դառնալու է պարտադիր։ Բայց հրապարակված ցանկում արկա հիվանդությունների համար էլ ապահովագրությունն ամբողջությամբ չի փակում ծախսերը։ Սահմաններ եւս լինելու են։ Եվ ամեն ծառայության համար էլ մենք ունենք շեմեր փոխհատուցման։ Ես մի օրինակ բերեմ, քիմիոթերապևտիկ դեղերի համար դրել ենք տարեկան մինչև 1,200,000 դրամի չափով ենք փոխհատուցել։ Առողջապահության ապահովագրությունը ոչ միայն քաղաքացիների առողջության վերաբերյալ ծրագիր է, այլ նաև կարևոր պայման եվրաինտեգրման գործում։ Ամիսներ առաջ մեծ հետ զրույցում ոլորտային հանձնաժողովի ղեկավար Արման Եղոյանն ասաց. մի քանի պայման ունի Եվրամիությունը, որ վիզաների ազատականացում լինի, եւ այդ պայմաններից մեկը հենց առողջապահական ապահովագրությունն է։ Ամռանը Եղոյանը կարծում էր, որ վիզաների ազատականացման պայմաններն ամբողջությամբ կկարողանանք ապահովել ամենաշուտը 2027 թվականի կեսերին, հաշվի առնելով հենց առողջապահական ապահովագրության հետ կապված աշխատանքի ծավալը։ Իդեպ Հայաստան կատարած այցի ընթացքում Եվրոպական հանձնաժողովի միգրացիայի փոխտնօրեն Յոհանես Լուխները ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանին է հանձնել Հայաստան-Եվրամիություն վիզաների ազատականացման գործողությունների ծրագիրը։ Եվրամիության ներկայացուցիչը բարձր է գնահատել վիզաների ազատականացման ուղղությամբ Հայաստանի քայլերը, իսկ ներքին գործերի նախարարն ընդգծել է, որ Հայաստանը հանձնառու է իրականացնելու բարեփոխումները նպատակ ունենալով իր քաղաքացիների համար ապահովելու դեպի Եվրոպական միություն արժանապատիվ եւ դյուրին ճանապարհորդելու հնարավորությունը։ Սիմոն Հովհաննիսյան, Reopen Media։